Ու մենք արի ուշադրությունը սևեռենք այս դռներին, ինչ հրաշքիր բան տեղի ունեցավ։ Քանի դրանք օրիգինալ շատ պահպանվել են, ինչու բերեց դեռ, չէ, տարբեր վարպետներ, handmade, հեղինակային դռները։ Հա։ Այստեղ սևոկարներ տուֆից պատշգամբներ են, բայց հա, մի հատ մեծ։ Այնտեղ է դարպասների ձևաչափով։ Ահա։ Այն մասը։ Ահա։ Նա հուշանվերների խանութ է, Գյումրի կերն են, կրնան ժողովուրդը այցելեն, մեկ է հայլիների առեղծվածը բացահայտենք, սա Հայաստան պատերին զարգաց է, չէ՞։ Հա, ժողովուրդ ջան, էս մեր տուն մանկալ ինձի համար էր դառավ մի հատում բազնավածերնին իշխե։ Այ փուչիկով աղջիկը լավն է նկարել, ինչ հավես են ժողովուրդը, տրամադրություն կստեղծեն։ Հա։ Բայց այսօր դադար գիտես փողոցը։ Կապ չունի, կարևորը որակն է, ոչ թե քանակը։ Տրամադրությունը բարձրացավ։ Ես ու որստեղ ենք, ուրեմն որակ։ Վառ գույներ եղնին Գյումրիում, կան լավ։ Իսկ այս հայլիները, ժողովուրդ ջան, ամբողջ Հայաստանով են տարածված, չէ՞, մենակ մեր մոտ չէ, պատերին կտեսնենք։ Հա։ Գիտես ինչ կարևոր դերակատարում ունեն գյումրեցիների կյանքում նրանք, Արտաշես։ Չէ։ Դե գեղեցկույները թուշիկին պուդրի են քսում, իսկ տղամարդիկ ժամանակին հեռացնում են խլինքի բեկորները, որ այստեղ տեսք ունենա։ Շատ կարևոր։